Էլի եկանք, Ես ուզում եմ շատ սուսուտ չենք տալիս։ Չէ, լավ է, լավ է։ Մի հատ խնդրանք ունեմ։ Ասեք, եղբայր։ Մեկ քիչ ուշադրությունը ուղիղ կողմնորոշվա։ Նրանք երեքն էլ շատ քանակությամբ փող են բաժանում։ Էս մի հարց որ լուծես, մնացող խինգ ու խաչ մենք քեզ օգնում։ Բարի։ Բարի։ Ձեզ։ Շնորհակալ։ Շնորհակալ։ Դե ճանապարհը նայ։ Շնորհակալ։ Լավ եղեք, լավ եղեք, լավ եղեք։ Լավ եղեք։ Բարև ձեզ։ Ճանապարհը նայենք, ժողովուրդ ջան, ճանապարհի համար ենք եկել։ Բարև ձեզ։ Էս ինչ ճանապարհ է։ Էս որ կառուցում է դեպարտամենտով Երևան։ Ուրա բա դեպարտամենտի տնօրեն։ Էս ավարտվել է արդեն։ Սրա ընթացքի մեջ է, պարոն վարչապետ, նախորդ տարի ենք սկսել։ Հիմա դեպարտամենտի տնօրենը կներկայացնի, երկշե։ Այսինքն ընդունված չի դեռ ճանապարհը։ Շինարարությունը ավարտված չի, պարոն վարչապետ։ Մայթերի Այնտեղ որովհետև ինչ որ բաներ կան։ Չէ, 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 շինարարական օբյեկտ է։ Այսինքն մի շերտել են գնալուց դե ասֆալտ։ Չէ։ Բա այնտեղ այն Հա, հա։ Հիմա ասենք օրինակ էս թերությունն է, թե չէ։ Էս ինչ է, էս թերությունն է, թե չէ։ Սա մենք թերություն համարում ենք։ Փոխվելու է սրա, պարոն վարչապետ։ Նկատում եմ սենց բաներ։ Սա թերություն է։ Սա թերություն է, հա։ Այսինքն ընդունելիս մենք նայում ենք։ Շինարարական օբյեկտ է, սա այս տարվա ավարտին, մոտավորապես սեպտեմբերի որ նախատեսված է ավարտի։ Բարև, բարև եղբայր։ Բայց մի հատ թող Եկել համար մի բայց քարյակ բանաստեղծություն եմ գրել։ Շնորհակալ։ Ոնց անենք, որ էսի իրացնենք։ Տվեք կկարդամ։ Տվեք էս հա։ Հա։ Էսքան Բայց եղավ, շնորհակալ եմ։ Բայց մի հատ թող ներկայացնեն։ Պարոն վարչապետ, ես խնդրել եմ 121 նվիրված ձեզ, այդպես գրել մոտ ու խնդրել որ անմիջապես Շատ լավ, դե նա վերցրի, շնորհակալ եմ։ Այ ջան, սպասեք։ Սպասեք, ժողովուրդ, մի հատ էս ճանապարհը հասկանանք եւ մարզի ճանապարհաշինարարական ծրագրերը։ Ուրա, դեպարտամենտի տնօրենը։ Դեպարտամենտի տնօրենին թողեք դեպարտամենտի, այս մարդը գա իր գործը անի։ Պարոն վարչապետ, այս ձեր հանձնարարությամբ շինարարական աշխատանքները մեկնարկել ենք 2025 թվականին, ընդհանուր շուրջ 2 կիլոմետր է, 1 կիլոմետրի վրա ծածկի մի մասի աշխատանքներն են։ Այս վատ էր այս ճանապարհի վիճակը, չեմ հիշում, հա, վատ էր։ Էս են քանդված ճանապարհն է Մարտոնում, հա։ Ձեր հանձնարարությամբ է։ Կոյուղու ու ջրահեռացման համակարգերը իրականացվել է, համայնքապետարանի կողմից նաև լուսավորության համակարգն ամբողջությամբ փոխվել։ Հիմա քանի որ այս քարտեզ դրած է, մի հատ ասեք, Սևանի շուրջը մենք որ հատվածում պրոբլեմ ունենք։ Այն պոտենցիալ բարձրացող հատվածն է մեծ պրոբլեմը։ Մի հատվածում պոտենցիալ բարձրացողի, մի հատվածում մրցույթը հայտարարել ենք արդեն, որ սովորական ասֆալտ 9 կիլոմետրի վրա մրցույթը հայտարարել ենք։ Մնացած ամբողջը լրիվ նորմալ վիճակում է։ Երկու հատվածի վրա էլ նախագծման փուլում ենք, մրցույթը կհայտարարենք։ Դա Վարդենից միջին նորոգում պետք է լինի, թե կապիտալ նորոգում ենք։ Դա այն բարձրացող հատվածն է։ Մնացած ամբողջը նորմալ վիճակում է։ Մնացածը հիմնականը նորմալ վիճակում է։ Շատ լավ։ Այսինքն հիմա ասֆալտը բան կանենք, նախնականա եւ մայթերի հարցերն է կլուծենք։ 2 կիլոմետրն է քաղաքի մեջով է, հա։ Դեպի հրապարակ։ Այսինքն Մարտունու հիմնական փողոցներից մեկ։ Փողոցները սրանք են, պարոն վարչապետ։ Բարձրանում է եւ թեքվում է, հատնում է դեպի Նախատեսված է սեպտեմբերին ավարտել, պարոն վարչապետ։ Նախորդ տարվա ընթացքում մարզում 67 կիլոմետր ճանապարհ կառուցվել է դեպարտամենտի կողմից պետական բյուջեի ֆինանսավորմամբ, 70 կիլոմետր էլ համաֆինանսավորել ենք սուբվենցիոն ծրագրերի մասով։ Այս տարի էլ էլի շուրջ 70 կիլոմետր դեպարտամենտը ունի ներկայացնելու։ Հիմնական խոշոր ծրագրերը ներկայացրեցինք այդ հատվածում, 25 կիլոմետր լճի կողքով են բարձրացող հատվածներ, որտեղ որոշում են կայացրել չբարձրացնելու։ Հա, էս են բանն է, հա, իմացել եք, ժողովուրդ, կարևոր նորություն է Մարտունու համար, որ որոշել ենք, որ Վեդի Մարտունի ճանապարհն է սարքենք, հին ճանապարհ կա։ Որ գիտեմ, Վեդիում է, Մարտունիում է, բայց բան կլինի, էլի, երկար է, մեծ նախագիծ է, ինքը փուլերով կլինի, ինքը կտոր, կտոր սարքելով կգանք, կհասնենք, բանի, այն կողմից ենք, չէ՞, սկսել շինարարությունը։ Մինչև մեն անցագրային կետի տիպի բան կա, մինչև այդ հատվածն է, մոտ 10 կիլոմետրից ավելի։ Խնդրեմ, եղբայր, խնդրեմ։ Ես բազմազավակ ծնող եմ։ Ինչքան բազմազավակ։ 7 երեխա ունեմ։ Աստված պահի երեխեքը։ Աստված պահի։ Խնդիր ունեմ։ Հիմա մենք մեր նախընտրական ծրագրում դրա համար է բազմազավակ ընտանիքներին բնականային ապահովության ծրագրի կետ ենք մտցրել եւ 6 եւ ավել երեխաներ ունեցող ընտանիքների համար բնականի ծրագիր ենք անել։ Առողջական խնդիր ունեմ, աշխատանքի չեմ կարա, երիկամների խնդիր ունեմ։ Դե էդ էլ մնացած սոցիալական հարցերը բանի միասնական սոցիալական ծառայությունը այդ հարցերով կզբաղվի։ Եղավ, շնորհակալ եմ։ Պարոն Փաշինյան, եթե ուզում եք կախարդել ձեր հետ։ Բարև եղբայր ջան։ Բարև։ Տեսա, լավ է։ Լավ։ Լավ ես։ Տեսա, չէ՞։ Ապես։ Դե շնորհակալ ենք Ժորժ ջան։ Մեկը նոր ենք եղել, երբ էր որ ստեղ ենք, երկու շաբաթ առաջ, նոր ենք։ Ասում եմ հո շատ չեմ գալիս։ Էսա էլի եմ գալու, էսա մայիսին էլ եմ գալու։ Պարոն Փաշինյան, Իսկական, բայց իսկականից է 18 թվից էս կողմ երևի մի 15 անգամ Մարտունի եկած կլնեմ, սենց բան, էլի, սենց հայտարարված։ Ինչքան էլ թաքուն եկել եմ, էդ էլ չեմ հաշվում, էլի, չէ։ Դե գնանք Ժորժ ջան, մենք ծրագիր ունենք, որ չուշանանք, էլի։ Լավ եղեք, եղբայր, լավ եղեք։ Շնորհակալ։ Հաջողություն, հաջողություն։ Առաջ։ Հա եղբայր, ինչ ես ասում։ Ասա, ասա, ասա։ Ասա, ասա, արի, ասա, արի, արի, արի։ One question for German TV. Yeah, no comment, not now, հա։ Լավ եղբայր, դու ոնց ես։ Իմ տղան 17 տարի Հայաստանում չի եղել։ Ահա։ 27-ին եկել է Բագրատաշենում։ Իր Ապրիլի 27-ին։ Հա։ 3-4, հա։ Իր սառնարանը, իր դիվանի բանը վերցրել են ձեռից։ 10 տարվա բան է։ Եթե մենակ սառնարանն լինի բան, եթե իր անձնական օգտագործման գույքն է, խնդիր չկա, կլուծվի։ Պետական եկամուտների կոմիտեի նախագահին եմ դիմում, մի հատ անուն ազգանուն ավելի լավ ասեք։ Գևորգյան Դավիթ, Գևորգյան Դավիթ ջան, ինչ բան անձնական գույքի խնդիր է, բայց եթե շատ չի, եթե պարզվի 4 հատ սառնան է, էս այն է, արդեն ոչ թե վերցնում են, այլ արդեն ուրիշ ռեժիմ է, պետք է վճարումներ անեն։ Անձնական օգտագործմանը ոչ մի խնդիր չկա, բայց անձնական օգտագործումից ավել 10 տարվա իր սեփական Դե այդ Հայաստանում եղբայր, ողջունում եմ, բայց դե օրենքը տենց է։ Եթե մի հատ է, ոչ մի անձնական օգտագործման խնդիր չկա, բայց ավելները ինչ կարանք անեն։ Բարև ենք, եղբայր ջան։ Քարտեզ, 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 Դավիթ քարտեզ։ Դավիթ քարտեզ, Դավիթ։ Փաշինյան ջան, մատ նկարվենք։ Ես կպցնեմ, հաճելի։ Մի հատ էլ դուր, մի հատ։ Փաշինյան ջան, Հա ջան։ Կամ ես քեզ հանդիպամ արդեն ուրեմն։ Ձեր ուզում էի պաչեի, ցույց թողեցի։ Չէ, չէ, չի կարող։ Չէ, իր հետ պրոշտերին։ Ում? Քու հետ։ Հա, կարամ, կարամ, եղբայր։ Կյանքիդ մեռնեմ։ Ինչքան փորձանք կա Թափի Քոչոյն ու Սերժո Արևում։ Չէ, Николай, дорогой, вот в России я половину армянин, половину только. Очень рад, очень Но зато вы самый лучший здесь. Спасибо, спасибо. Լավ եղեք, ժողովուրդ ջան, լավ եղեք։ Պարոն Փաշինյան, Հա ջան։ բերում եմ մի հարցով։ Ասեք, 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 ասեք։ Թռչունները որ սատկել էին։ Որ թռչունները, եղբայր։ Մարտունի որ շները արձակել էին, թռչունները վնասել էին։ Ես գիտեմ այդ հարցի մասին, բայց Չգիտեմ, Դավիթ Շամշյանն է։ Պարոն Գևորգյան, էս երբ ա եղել։ Էդի ամսի 4-ին ա եղել, Էս տարի։ Հա։ Էս տարի։ 4-ին։ Արձակվել են ինչ որ շներ են։ Ես էլ աշխատամ մարդ։ Ֆերմերային տնտեսություն, մի հատ տես։ Մարզպետարանը ոչ մի հարց չի լուծում։ Մի հատ իմ օգնականն ա, պարոն Գևորգյան, մի հատ հասկանանք։